Նա այն սերնդից մեկն էր, որին անվանեցին արտասահմանյան դեսանտ, իջած հայ պոեզիայում Դավիթ Հովհաննեսը 60-ականներին եկավ գրական աշխարհ ու ինքն իր անվան դիմաց ամրագրեց Երևանի պոետ կոչումը։ Ուժեղ, պինդ, իր տեղում կայուն, հաստատուն, խոսքը ամուր, լավ հայեցի, իրականությունը տեսնող, իր ներքին դժգոհություններով, նաև այդպես հեշտ մարդ չէր, բայց այն մարդ էր և իր ժամանակի բանաստեղծներ։ Նրա տողերում լսվում է քաղաքի աղմուկը, զգացվում բենզինի ծուխը, ասում էր և ատում է և սիրում Երևանը, և բանաստեղծությունն էլ ամենահասկանալի ծագումնաբանություն ունեցող երևույթն է, որին նա գիտեր ինչպես գեղեցիկ տիրապետել։ Նա գրում էր քաղաքի իրականության մասին ու գրաքնվում խստորեն։ Խորհրդային տարիներին Դավիթ Հովհաննեսի բանաստեղծությունները, եթե տպագրվում էին, ապա խեղաթյուրված կամ կրճատումներով։ Հեշտ հարաբերվող մարդ չէր Դավիթը և այդպիսի գրականություններ ինքը ստեղծում։ Դավիթ Հովհաննեսը նաև նվիրված ընկեր էր, մտահոգ քաղաքացի ու ազդեցիկ հասարակական գործիչ, ընկերներն ու բարեկամներն ասում են նրա խոսքը դիպուկ էր, կարող էր ցավեցնել, բայց միշտ արդարության ու ճշմարտության կողմնակից էր։ Երբեմն մարդկանց թվում էր, թե շատ խիստ է և ինքնագոհ, բայց երբ արդեն ընկերություն է ստանում, շատ մոտ հարաբերություն, անմիջապես ընդունում էր մարդկանց ասածը և քայլում էր մարդկանց կողքին։ Գրող, հրապարակախոս մարդ, իր տեսակը ուներ, իր բորը ապրած կյանքով, իր փոթորը գալից և նաև նման վերջաբանով, ափսոսում ենք։ Նա տվել էր հավերժական հայի կոնցեպտն ու վստահ էր, իր սերնդից հետո ուժեղ ու հաղթանդամ ուրիշ տղերք են գալու։ Անի Հակոբյան, Միքայել Թումանյան, ժամանակ։